صوص بلاز. دادو جنا كو جنو ما هر عميت ده يسك جنا من در مكيش ما انك جام كجام تغير شكيدوس ورنا أشخاطو غنرين كهارتسنس إيش بروبلما هنا هنا أخشيك أشخاطو غنرين Ինչ կարող է ձախապետ հետ։ Չէ, չէ, եսա։ Այս ֆուդկորտը դե ծանոթ են ֆուդկորտներին։ Նույննա։ Բայց երկրորդ հարկը հետաքրքիր կլներ։ Ես հացը վերցնելու համար կասայա պետք։ Ոնց է կոչվում, որ ասում։ Ինչերով։ Սերմերով հաց։ Սերմերով հաց։ Դրանք սերմերով հաց առնենք։ Ana itele ce a vărte? Nici gheretic vaner naeng. Հա, հենա, բրձավ անայիտը գնացինք։